Եկեք ծանոթանանք Արցախցի երկու ընկերների՝ Արմենի եւ Արսենի հետ։ Նրանք դասընկերներ են, ովքեր գնում են իրենց ընկերների հետ ֆուտբոլ խաղալու։ Մինչև կհասնեն խաղադաշտ, Արսենն անկեղծանում է Արմենի հետ եւ խոստովանում, որ տանը մայրիկին ստել է ու ասել, թե գնում է մաթեմատիկա առարկայի պարապմունքին, այնինչ գնում է ֆուտբոլ խաղալու։ Արսենն այն մտավախությունն ունի, որ եթե ճիշտ ասի, իրեն հնարավոր է, որ չթույլատրի ինտերից դուրս գալ։ Արմենը նախատում է ընկերոջը սուտ խոսելու համար և հորդորում, որ միևնույնն է, սուտը վաղ թե ուշ կբացահայտվի, ջրի երես դուրս կգա, իսկ ճշմարտությունը եթե ասեր, ավելի շատ կգնահատվեր։ Ճանապարհին ընկերներով հանդիպում են մի տարեց կնոջ, ով փորձում է անցնել ճանապարհը։ Արմենը շտապում է օգնել տարեց կնոջը, իսկ Արսենը չի էլ շարժվում տեղից և չի օգնում Արմենին։ Սակայն, երբ տատիկի ձեռքի տոպրակները պատերվում են և ամբողջը թափվում է գետնին, այդ ժամանակ Արսենը հասնում է և օգնում ընկերոջը հավաքել թափվածը և տոպրակները հասցնել տուն։ Տատիկը շնորհակալություն է հայտնում տղաներին և կոնֆետներ հյուրասիրում նրանց։ Բարի գործնանելուց հետո տղաները շարունակեցին իրենց ճանապարհը։ Արմենն նայում է ժամացույցին և նկատում, որ իր գնալու ժամանակն է։ Նա սկաուտ է, պետք է սկաուտական հերթական աշխատանքներին մասնակցի։ Եվ դադարեցնելով խաղը ընկերներին ասում է, որ պետք է շտապի, թե չէ կուշանա։ Արսենը տեղեկանալով, թե ուր է գնում իր ընկերը, իրեն նույնպես հետաքրքրեց սկաուտական խմբի աշխատանքները և որոշեց այս անգամ ընկերոջ հետ գնալ, իմանալու, թե ինչով են զբաղվում սկաուտները։ Արսենը նույնպես սկսեց մասնակցել գործնեությանը, ծառ խնամել, ծաղիկներ ջրել և սովորել սկաուտի դավանանքները։ Սկաուտի խոսքը նվիրական է։ Սկաուտը հնազանդ է։ Սկաուտը հավատարիմ է և ուղամիտ։ Սկաուտը միշտ օգնում է ուրիշներին։ Սկաուտը բարեկամ է բոլորին և եղբայր ու քույր բոլոր սկաուտներին։ Սկաուտը բոլորի հետ և ամեն տեղ խոսում է գրական հայերենով։ Սկաուտը սիրում ու պաշտպանում է կենդանական և բուսական աշխարհները։ Սկաուտը բարեկիրթ է։ Սկաուտը միշտ զվարթ է ու խանդավառ։ Սկաուտը աշխատասեր է ու կորովի։ Սկաուտը տնտեսող է։
սկավուտը մաքուր է իր մտքով, խոսքով ու գործով։ Իսկ վերջում Արսենն ասաց Արմենին, որ մայրիկին անպայման անկեղծորեն կխոստովանի իր սուտը և այլևս չի ստի։ Marzati